Առաջին լրատվականը շարունակում է աշխատանքը, տաղավարում Արթուր Աղաբեկյանն է, բարև ձեզ, հյուրընկալել եմ իրավապաշտպան Ժաննա Ալեքսանյանին եւ փաստաբան Գևորգ Դավթյանին, բարև ձեզ, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնոյանի փաստաբանական խումբն է հայտարարություն տարածել, նշվում է, որ Տոնոյանը հաշվի առնելով պետական գաղտնիքը, ազգային անվտանգության եւ միջպետական հարաբերությունների շահերը, ունեցած տեղեկատվության մեծ ծավալը չի օգտագործում հանրային տիրույթում սեփական պաշտպանության համար։ Հասկանանք ինչ ուղերձ ունի այս հայտարարությունը եւ ում է ուղղված, համեցեք տիկին Ալեքսանյան։ Ես կարծում եմ, որ հայտարարությունը ուղղված է վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Գիտեք, այսպես պաշտպանության նախարարը երբ որ ձերբակալվում է, որևէ մեկը պետք է մի բան խոսի, բացատրի, ասի, որ հասկանանք ինչու այդ հայտարարությունը դատախազության, որ ինչի համար է մեղադրվում։ Գիտեք, ես կարծում եմ, որ այստեղ քաղաքական որոշման արդյունքում է ձերբակալվել, կալանավորվել Դավիթ Տոնոյանը։ Շատ վատ է, որ Դավիթ Տոնոյանն էլ չի խոսել եւ չի խոսում։ Գիտեք, միշտ կարելի է պետական գաղտնիքը բերել որպես պատճառ եւ չխոսել, բայց կարելի է շրջանցելով խոսել առանց պետական գաղտնիքների։ Իսկ միգուցե դեռ խոսելու ժամանակը չէ։ Եթե ինքը սա առաջի անգամ չի, փաստաբանները էլի մի նման ոչ այդքան մեծ, բայց հայտարարություններ, որ ես դեռ կխոսեմ, դեռ այսպիսի բաներ ասել Դավիթ Տոնոյանը եւ նշանակում եմ այս մարդը անհանգիստ է եւ չգիտի ինչպեսին է լինելու իր ճակատագիրը։ Մենք կարծում եմ նախորդ անգամ ձեր տաղավարում էլի խոսեցինք, որ այդ լռությունը ոչ մի լավ բանի մասին չի խոսում, ասենք վարչապետի լռությունը, եւ մենք հիմա մամուլում տեսնում ենք, որ կան հրապարակումներ, որ առնչություններ են փնտրում վարչապետի հետ, եւ լավ կլինի վարչապետը պատմի եւ ասի ինքը ունի առնչություն չունի կամ չի եղել։ Հիմա մենք տեսնում ենք, որ Սեյրան Օհանյանը արդեն ասել է, որ իրենք հրաժարվել են գնել եւ այդ անորակ զենքի հետ կապված, այսինքն նա ավելի մաքրվել է, մնում է այս կողմում, չէ՞, խնդիրները։ Ինչի համար են, ասենք, իրենք գնել այդ զենքը։ Չգիտեմ ես, ոչ մի բանը թափանցիկ չի այս երկրում։ Եվ այս տեսակ հարցերը, որոնք շատ կարևոր են, որոնք հենց պատերազմի հետ են առնչվում, զոհերի հետ են առնչվում, սրանք պետք է լինեն հրապարակային բաց եւ թափանցիկ, իսկ ինչ քննիչ հանձնաժողով են ուզում ստեղծել, եթե հիմա ոչ մի թափանցիկություն մենք չենք տեսնում։ Ես չեմ վստահում այդ քննիչ հանձնաժողովը եւ չեմ հավատում, որ կարող է թափանցիկ աշխատել եւ ինչպես վարչապետն է ասում, հանրությունը ամեն ինչ պետք է իմանա պատերազմի մասին։ Ես այդ խոսքերին էլ չեմ հավատում եւ տեսեք 16 թվի պատերազմի քարորիայի մասին զեկույց արեցին ուր է։ Հետո պարզվեց վերջում ասեցին, որ դա պետական գաղտնիքներ կամ ես չգիտեմ, ռազմական գաղտնիք, բայց մինչև այդ պետք է տարածեին, հասանելի լիներ հանրությանը։ Եվ դրա համար Տոնոյանի հետ կապված ես չեմ կարծում, որ Տոնոյանը կարող էր Տոնոյանը, այսպես ասած, չի կարողանում ասել, որ ինքը քաղաքական որոշման արդյունքում է հայտնվել բանտում։ Պարոն Դավթյան, միգուցե նախկին նախարարը ակնարկում է, որ եթե որևէ մեկը փորձի խուսափել պատասխանատվությունից, ապա եւ այդ ամենը թողնի իր վրա, ինքը կհանրայնացնի գաղտնիություն պարունակող տեղեկատվություն։ Գիտեք, ես կարծում եմ նրանք պաշտպանական մեխանիզմներ են, դա նաեւ վկայում է հենց այն մասին, որ դրա մասին հայտարարությամբ հանդես է եկել Դավիթ Տոնոյանի փաստաբանական թիմը։ Այսինքն դա պաշտպանական տակտիկական միջոց է, որով նրանք հայտարարություն են տարածել եւ մենք բոլորս եւ իրավապաշտպանները եւ հասարակության ցանկացած մարդիկ, վերլուծաբանները բնականաբար պետք է որոշակի ենթադրություններ անեն։ Տեսեք, այստեղ իհարկե կա նաեւ կարող է լինել վարկած, որ եւ ուղղված է վարչապետին եւ ընդհանրապես իշխանության այլ ներկայացուցիչներ եւ նախկին իշխանության, այսինքն եթե դուք իմ նկատմամբ նման քրեական գործեր եք հարուցում, բնականաբար կարող է մի օր հանգարց ստացի, որ անուններ տրվեն եւ այդ անունների մեջ հայտնվեք նաեւ դուք, հետեւաբար չպետք է կամ պետք է խուսափեք նման մեղադրանքներից կամ էլ որոշեք։ Սակայն այդ առումով ինչ վերաբերում է թե օրինակ իշխանության ներկայացուցիչները որոշակի հայտարարությամբ հանդես չեն գալի կամ հենց մասնավորապես վարչապետը, ճիշտ ասած ես այդքան էլ դրան համամիջ չեմ, չպետք է նման հայտարարությամբ ցանկացած ձևի հանդես գա, հակառակ դեպքում դա իսկապես եթե անգամ դա քաղաքական, այսպես կոչենք ձերբակալություն կամ մեղադրանք,
ընդունենք նման վարկածը, ապա սա ավելի կամրաստի այն տեսակետը, որ եւ թե Նիկոլ Փաշինյանը օրինակ խոսի դրա մասին, բնականաբար ակնհայտ կլինի, որ դա իսկապես քաղաքական է, որովհետեւ որևէ մեկը իրավունք չունի։ Բայց գերագույն գլխավոր հրամանատարն է։ Չէ, խոսքը վերաբերում է քրեական մեղադրանքին, որի եւ դա կա անմեղության կանխավարկած հասկացություն, կա նախաքննական գաղտնիք հասկացություն եւ եթե անգամ գերագույն գլխավոր հրամանատարը խոսում է, նա պետք է խոսի գնալով ցուցմունք տա, ուրիշ ոչի բան, որը չպետք է հրապարակվի, որովհետեւ մենք խոսում ենք այնպիսի էական նշանակություն ունեցող հանգամանքների հետ, որոնք բավականին լուրջ ազգային անվտանգության հարցեր կարող են առաջացնել։ Սակայն գիտեք, թողենք այս ամենը մի կողմ եւ մեկ այլ հարցի եմ ես ուզում անդրադառնալ, մենք նաեւ պետք է հասկանանք, թե Դավիթ Տոնոյանի կենսագրությունը, երբ որ մենք ասում ենք նախկին եւ ներկա, եւ շատ անգամ մենք ներկա իշխանություններին մեղադրում ենք, որ նախկին իշխանության ներկայացուցիչները այժմ նույնպես շարունակում են պաշտոնավարել եւ նույն սկզբունքով սկսում են մեղադրել նույն իշխանություններին, որ ներկա իշխանության նշանակված անձիկ անձանց նկատմամբ կամ գործեր են հարուցում կամ նրանք թողում են իրենց պաշտոնը եւ հեռանում։ Մենք պետք է կողմնորոշենք, թե մենք ինչ ենք ուզում։ Ես կարծում եմ, կա այստեղ շատ լավ լրջագույն խնդիր։ Երբ որ խնդիրը անմիջապես առնչվում է մեր անձին, մենք ցանկացած ձևով սկսում ենք պաշտպանել եւ մեղադրելով ներկա եւ նախկին իշխանություններին։ Բնավ ես ներկա իշխանությանը որևէ կերպ չեմ արդարացնում եւ ավելին ներկա իշխանությունը ուղղակի բավականին լուրջ խնդիրներ, որոնք իսկապես արժանացել են օբյեկտիվ դժգոհության այս հասարակության անդամների։ Սակայն ամեն անգամ մենք պետք է նաև դրական միտումը տեսնել, որովհետև տեսեք, եթե մենք տեսնում ենք ներկա իշխանության ժամանակահատվածում նշանակված բավականին լուրջ պաշտոնի նշանակված նախարարին ձերբակալում են շատ լուրջ մեղադրանքով, ստացվում է, որ կա որոշակի հարաբերության տարբերություն նախորդի հարաբերությունների հետ, որովհետև մենք նախորդ անգամները չենք կարող նման բան տեսնել, որովհետև եթե իրենք իրար հետ են դա արել, այսինքն եթե օրինակի համար իշխանության ներկայացուցիչները իրենց ինչ նշանակված անձանց հետ կատարել են օրենքով արգելված արարքներ ընդհանուր մինչև քրեական հանցագործություններ եւ զենքերի առումով եւ չգիտեմ ցանկացած այլ առումով եւ իրենք այսպես ասած իրենց նկատմամբ ձեռնամուխ են լինում, որպեսզի քրեական գործեր հարցեն կամ պաշտոնից հեռացնեն, նշանակում նրանք իրենց են հարվածում, որովհետև այն փաստաբանների հայտարարությունը, որը վերաբերում էր իրենց վստահորդի, իրենց պաշտպանյալի պաշտպանական հմտություններին, այսպես ասած, այսինքն որ մենք այստեղ առաջ ենք քաշում վարկածներ, թե վարչապետի դեմ է ուղղված կամ միգուցե ինչ որ կարելի է նաև այսպես ասած շանտաժի էլեմենտներ պարունակի մեջ, ժողովրդական խոսքով ասած, այդ դեպքում ինչու պետք է ներկա իշխանությունը քրեական գործով նման քայլերի գնալ եւ գիտակցելով, որ դա այսպես ասած նորից վերադառնալու է իրենց, չէ՞ որ նրանք իրենց անունները տալու են։ Ես այստեղ կարծում եմ, որ այստեղ տարբերություն կա, որ այդքան էլ այդպես չի կարող լինել, ու զուտ մաթեմատիկական տրամաբանությամբ եթե նայում եք, եթե ես ինչ որ մեկի հետ գործարք եմ արել, ես գիտեմ գաղտնի գործարքների համար ու ես հանկարծ որևէ ձևով նրան դեմ, այսպես ասած, գործ եմ տալի ժողովրդական լեզվով ասած, ստացվում է, որ ես ինքս իմ դեմ եմ անում։ Այստեղ ես կապված եմ եւ չեմ կարող անել։ Ես դա նկատի չունեի, որ իր դեմ գործ է։ Ես չեմ կարծում, որ ուղղակի այդ գործարքի վարչապետը անտեղյակ է եղել։ Դա նույնն է, այսինքն եթե վստահ եմ դրան։ Եթե պահպանելով անմեղության կանխավարկածը, եթե անգամ կա որոշակի ոչ իրավաչափ վարքագիծ, արար եւ դրա մասին տեղյակ է եղել Հայաստանի Հանրապետության վարչապետը եւ լռել է, բնականաբար նրա գործողությունները նույնպես պետք է գնահատվի։ Այսինքն նման գործարքները իրականացվում են իշխանության լուր համաձայնությամբ։ Ոչ թե իշխանության, այլ գերագույն գլխավոր հրամանատարի, չէ՞, վարչապետի պաշտոնն է, գերագույն գլխավոր հրամանատարն է։ Ես հակառակ կարծիք ունեմ։ Որ պաշտոնը չէ գերագույն գլխավոր հրամանատար։ Ես օրինակ ես նման վարկած կարող եմ առաջ քաշել, ու կարող է Հայաստանի Հանրապետության գերագույն գլխավոր հրամանատարը, որ տեղյակ չլինի նման գործարքի եւ նրանից թափուն գործարքներ անեն։ Եթե նա տեղյակ է ու թույլ է տալի, ընդունենք, եթե իսկապես նման դեպք կա։ Հիշենք, թե Դավիթ Տոնոյանը ինչպես էր վստահում Նիկոլ Փաշինյանը։ Այո, վստահում էր նաեւ ԱԱՑ-պետին, Արտեմյանցյանին։ Ես չեմ առաջ քաշում վարչապետի դեմ։ Ես ասում եմ, որ նա կարող էր տեղակնել։ Թե հետո ինչ է եղել, ես չեմ կարող ասել։ Ես դրա համար ասում եմ, որ պետք է պարզաբանումներ հնչեն վարչապետից, խոսք պետք է հնչի վարչապետից։ Թող ասի, որ այդ ինչ պատմում, եթե հայտնի էր, որ այդ զենքը անորակ է եղել, ինչպես հայտնվեց Պաշտպանության նախարարությունում։ Իսկ միգուցե նախաքննական մարմնին չխանգարելու համար վարչապետը դեռ հայտարարություն չի անում։ Բայց դա շատ հանրային մեծ հետաքրքրություն ներկայացնող հարց է։ Քննության արդյունքներ պետք չի հրապարակել։ Եթե հիշում եք, եթե չեմ սխալվում նորից այս տաղավարում
Պաշտպանության ոլորտի հետ կապված ես մեկ վարկած առաջ քաշեցի, ասեցի, եթե մենք շատ սովորական քաղաքացին ուսումնասիրել այդ ոլորտում տեղի ունեցող հարաբերություններ, ընդ որում առևտրային հարաբերություններ, այսինքն զենքերի, զինվորական հակուկապի առուցախ, կտեսնեն, որ այստեղ բավականին լուրջ խնդիրներ ունենք եւ դրա մասին ոչ միայն ես եմ ասել, այլ բազմաթիվ մարդիկ բարձրաձայնել են, այդ թվում նաեւ փաստաբաններ, որ օրինակի համար այս տեսակի հակուստը զինվորական դու կարող ես շատ հանգիստ ձեռք բերել X գնով, սակայն եթե մենք ուսումնասիրում ենք մեր մոտ թե ինչ գնով են ձեռք բերել, այդ տենդերներ ասում, տեսնես որ X անգամ 5, այսինքն 4-5 անգամ ավելի գնով։ Ես իհարկե դա չեմ բացառում։ Ես ուզում եմ ասել, որ այդ խնդիրը միշտ եղել է եւ այնտեղ այդ աշխատող բոլոր պաշտոնյաները, որոնք տեղեկացված են եղել դրանից, բնականաբար նրանք պետք է դրա համար պատասխանատվություն կրեն։ Առնվազն դա պետք է բացահայտվի, որովհետեւ արդյունքում ինչ է ստացվում, արդյունքում տեղի է ունեցել վարկածն այն է, որ տեղի ունեցել այդ փողերի լվացում, ոչ միայն փողերի լվացում, այլ նաև բավականին մեծ գումարների կուտակում։ Դրա համար էլ մենք երբ որ մեկ-մեկ ասում են գեներալները ստանում են այդքան աշխատավարձ, նրանք չէին կարող այսպիսի դղյակներ ունենալ, մենք այստեղ պետք է փնտրենք խնդիրները։ Այդ ինչպես է ստացվել, որ նրանք ունեն այդքան մեծ գումարներ, սակայն երկար տարիներով զբաղեցնում են արդյունքում։ Գիտեք, այդպես է ստացվում։ Ես ինքս լինելով իրավաբան անմեղության կանխավարկած է նաև պահպանում։ Կարող են, չէ, կարող դեպքը բնականաբար կա, այլ հարց է դեպքին ովքեր են մեղավոր եւ ովքեր են մեղսակիցներ։ Եթե իրականում հետագայում պարզվի, որ օրինական ուժի մեջ մտած դատական ակտով, իսկապես այն անձիկ, որոնք մեղադրվել են մեղսակից են այդ արարքների մեջ, բնականաբար դա բավականին լուրջ խնդիր է, դա ազգային անվտանգության խնդիր է, ստացվում է, որ մենք բավականին շատ հարցերում եւ պատերազմական գործողությունների ընթացքում եւ այդ զոհերի ասպարեզում մենք կրել ենք կորուստներ եւ վնասներ հենց իրենց իսկ նաեւ գործողությունների հետևանքով։ Իսկ միգուցե Դավիթ Տոնոյանի փաստաբանների հայտարարության մեջ կա ակնարկ եւ զգուշացում ուղված նախկին կառավարությանը, որովհետեւ քրեական գործը հարուցվել է 2011-ից 17 թվականների մասով եւ այն ժամանակ Դավիթ Տոնոյանը հանդիսանում էր պաշտպանության նախարարի առաջին տեղակալ, նախարարը Սեյրան Օհանյանն էր, որը եւս հարցաքննվել է այս գործով։ Հա, արդեն հրապարակել է Սեյրան Օհանյանը իր հիմնական հարցի պատասխանը, որ իրենք չեն գնել, որովհետեւ դա անորակ է եղել։ Այդ զենքը ինքը դա հայտարարել է։ Ասենք նախկին կառավարությանը ինչի պետք է Դավիթ Տոնոյանը ուղղի։ Որովհետև քրեական գործը հարուցվել է 2011-ից 17 թվականների մասով։ Բայց մեկը տեսեք ոնց է ավարտվել այդ հարուցված քրեական գործի ելքը եղել է այս, չէ՞, փաստորեն։ Այդ զենքերը չեն կրակել փաստորեն 2020 թվականի 44-օրյա պատերազմի ժամանակ։ Տեսեք, ինչքան էլ որ մենք նախքին եւ ներկա ենք ասում, նախքին իշխանությունը շատ կարելի է նույնպես դրական կարելի է համարել, որ նախքին իշխանության ժամանակահատվածում այդ քրեական գործը հարուցվել, որովհետեւ նշանակում է այնուհանդերձ դեպք եղել է, առնվազն կասկած եղել է եւ նախին իշխանությունների ներկայացուցիչները նույն հանձինս իրավապահ մարմինների գործ են հարուցել, սակայն չգիտես ինչ պատճառներով դա ձգվել է եւ միգուցե այդպես է չավարտվել, եթե չլիներ իշխանապողություն։ Եւ մենք դեռևս պետք է հասկանանք եւ սպասենք իսկապես այդ աղմկահարույց դեպքերը, որ բարձրաձայնում են, դրանք իրենց հանգուցալուծումը ի վերջո ստանալու են, այսինքն դրանց արդարացի քննությունը լինելու է, ի վերջո պատասխան տալու են, ի վերջո հաստատվելու է դեպքերը թե ոչ։ Առանց հիմնավոր կասկածի կալանավորել են Դավիթ Տոնոյանին կամ Գալստյան Դավիթին։ Գիտեք ինչ կա, ես չեմ կարող գնահատական տալ, շատ դեպքերում այո, ես գտնում եմ նաև իմ վարույթներում արկա լինում են, որ մենք բավականին լուրջ խնդիրներ ունենք հիմնավոր կասկածի հետ։ Ձեր վարույթներում նախարարներ են լինում։ Պաշտպանության նախարար կոնկրետ իմ վարույթում չի եղել, բայց հավատացնում եմ, չէ, շատ ավելի բարձր պաշտոնյաներ լինում են։ Չէ, դա հարցը դուք չեք։ Հարցը այն է, որ պետք է այսինքն շատ մեծ ուշադրություն է գործի նկատմամբ։ Չեն կարող առանց հիմնավոր կասկածի մարդուն վերցնել, տանել, կալանավորել 2 ամսով։ Ավելի ես չեմ բացարձակացնում։ Հասկանալի։ Բայց ես կարծում եմ, որ չէին կարող հենց այնպես տանել կալանավորել։ Չէ, իրապես բնականաբար ես ձեր հետ համամիտ եմ, ինչու համար, որովհետև եթե խոսքը գնում է ավելի մեծ ֆիգուրայի մասին, բնականաբար շատ ապացուցողական բազան շատ ավելի զգոն եւ ուշադիր պետք է հավաքված լինի, այսինքն առնվազն հիմնավոր կասկածի շեմը պետք է հաղթահարվի։
Սակայն ինչ վերաբերում է անձին կալանավորել կամ չկալանավորելու հարցում, ես կարծում եմ ամեն դեպքում կալանավորման հարցում մենք շատ զգույշ պետք է լինենք, որովհետև կալանավորումը չպետք է ընկալվի որպես պատիժ, ցավոք սրտի կալանավորումը մինչ այս պահը մեր հասարակության ընկալմամբ դա առաջին հերթին պատիժ է։ Ես կարծում եմ դա Դավիթ Տոնոյանի դեպքը չի։ Տեսեք, իմ կալանավորումը ես կարծում եմ, որ Չարչյանին չպետք է պահեն կալանքի տակ։ Ինչու՞, Տիկին Ալեքսանյան։ Որովհետև թող քննություն կա, այդտեղ շատ հանգամանքներ կա։ Աշխատակիցները բոլորը տվել են ցուցմունքներ արդեն։ Փաստաբանը միշտ հայտարարություններ է անում եւ նոր բան չեն ասելու, այսինքն այսինքն ազդեցություն ինքը չի կարող ունենալ այդ աշխատակիցը, այսինքն հակառակը նրանք տվել են կողմ ցուցմունքներ։ Այսինքն ինչպես պետք է ինքը եթե մնա ազատության մեջ ազդի այդ վկաների եւ այլնի վրա։ Դա ամբողջությամբ հրապարակված չի, ասեմ այդ ցուցմունքների մասը, եթե խոսքը գնում է պարոն Չարչյանին, տեսեք, քանի որ աշխատակազմը իր օգտին է տվել։ Նրա նկատմամբ հիմնավոր կասկածը հենց վերաբերում է ազդեցությանը։ Գիտեմ, դրա համար եմ ասում։ Այսինքն եթե ազդեցությանն է վերաբերում եւ մեղադրանք այդ առումով փոխկապակցված է այդ հանգամանքին, բնականաբար կարող է լինել նաեւ այդ կասկածը, որ կարող է նա ազատության մեջ մնելով ազդեցություն ունենալ։ Այսինքն եթե հիշում եք պարոն Չարչյանի հետ կապված մեկ դրվագ ես շատ լավ հիշում եմ պարոն Չարչյանի հայտարարությունը հենց դատարանում, երբ որ լուսաբանում էր, նա ասաց, որ ես ազատության եւ ես եթե անազատության մեջ եմ մնում, բավականին հիվանդներ իմ օգնության կարիքն ունեմ, մեծ խնդիրներ են առաջացնում, հետեւաբար ես ազատության մեջ ավելի մեծ պահանջված եմ եւ օգուտ կտամ հասարակությանը, սակայն երբ որ նա անմիջապես ազատ արձակվեց, եթե հիշում եք, միանգամից պատգամավորական մանդատը վերցրեց եւ եթե չեմ սխալվում, այլևս այդ գործունեությամբ չէր զբաղվում, այսինքն այն հիմքը, որը կար, դա հիմնականում պաշտպանական հիմք էր եւ ոչ թե իրապես բովանդակային, նյութական իմաստով։ Թեև ես չեմ խորանում դրա մեջ, իմ համոզմունքը հետեւյալն է, ցանկացած անձ, անգամ ամենածանր հանցագործության մեջ մեղադրվող անձի նկատմամբ կալանքը պետք է բացառիկ դեպքերում կիրառվի, շատ բացառիկ դեպքերում։ Ես եմ ասում, որ այդ բացառիկ դեպքը չէ, որ Չարչյանը պետք է կալանքի տակ մնա։ Ես տեղյակ չեմ, բայց գնահատականներ չեք տալի, ես տալիս եմ գնահատական։ Ուղղակի ես համեմատեցի այս դեպքի հետ, սա լրիվ ուրիշ դեպք է, որ դեպքում կալանքը պետք է լինի, որ չլինի։ Այո, որտեղ սա անվտանգության կապված խնդիրներ կան, զենքեր կապված խնդիրներ կան։ Բնականաբար սա սահմանափակման շեմը շատ ավելի բարձր է եւ բնականաբար դրանք շատ ավելի լուրջ քայլեր պետք է արվեն, սակայն այնուհանդերձ ես մնում եմ իմ այն համոզմունքին, որ անկախ մեղադրանքից, անկախ հիմնավոր կասկածից անձի նկատմամբ կալանավորումը չպետք է դիտվի որպես պատիժ, ցավոք սրտի դա մինչև այժմ պահպանվում է։ Տիկին Ալեքսանյան, ըստ էության Դավիթ Տոնոյանի փաստաբանական խմբի հայտարարությունը սպառնալիք է, թե ակնազգուշացում։ Ես կարծում եմ, որ դա զգուշացում է, ինչպես կարող է սպառնալիք լինել։ Գիտեք ինչ դժվարանում եմ, սպառնալիք չեմ կարծում, որ կարող է լինել։ Գիտեք, ինքը կարծես թե այդ որ ասում են վերցրեց իր վրա կամ ուղղակի ինքը պետք է խոսեր։ Բայց գիտեք, մեր իրականության մեջ այդ խոսելն էլ շատ բարդ է, որ խոսեր, բայց պետք է մեզ մոտ ոչ ոք չի խոսում, պաշտոններից հեռանում են, ոչ մեկը չի ասում, ասենք արտգործնախարարը գնաց, ասենք չեն խոսում, որ դու հասկանաս ինչ է տեղի ունենում։ Իսկ վարչապետը ընդհանրապես հակված չի թափանցիկ գործելավոճին, ընդհանրապես իր տեսակով է այդպեսին էլի։ Եվ մենք տեսնում ենք, որ էսա ես մնում եմ իմ կարծիքին, որ ես կարծում եմ, որ վարչապետը ասելիք ունի այստեղ եւ չի ասում, որովհետեւ չի կարող ասել։ Գիտեք, գործի առանձնահատկություններով էլ պայմանավորված, իհարկե կարող է ձեր առաջքաշած վարկածը նույնպես օբյեկտիվ իրականության մեջ կարող գոյություն ունենալ։ Ես խնդրում, ուղղակի զգուշացումը ես ոչ թե որպես սպառնալիք, նախ ես կարծում եմ, որ ինքը չի դատվելու, երկար այս պատմությունը չի ավարտվելու նրանով, որ Դավիթ Տոնոյանը գնալու է բանտում նստի։ Այսինքն գործի անաչառ քննություն չի լինելու։ Դա ես չեմ հավատում, ճիշտն ասած։ Այս ընթացքից ես եմ տեսնում էլի։ Դատական համակարգում հսկայածավալ բարեփոխումներ են իրականացվում Տիկին Ալեքսանյան։ Դատական համակարգում իրականացվում են, դա չի կարող տարածվել այս գործի վրա։ Առայժմ կսպասեն էլի մի հատ կշրջանցեն այս գործը, մինչև տեսնեն։ Այդ չխոսելը ոչ նա է ասում, բայց
Մեղադրանքն չէ հրապարակի, հանգամանքներն է դեպքի այդ գործի։ Դեպքում այս ամենը կարծես արկածախնդրություն լինի։ Դե գիտեք մենք շատ ենք տեսել որ բռնում բաց են թողնում, հիմա մի հատ էլ կտեսնենք էլի ինչ ա եղել որ։ Տեսեք, Այս զգուշացումը ես դա նկատի ունեմ որ իրենք գիտեն էլի ինչ են իրար զգուշացնում։ Իսկ վարչապետին հասկանալի է թե ինչ են ասել փաստաբանները։ Գիտեք, եւ իհարկե ես էլ առավել շատ հակված չեմ որ կարա ինքը սպառնալիք ինչ որ ակնարկներ անգամ պարունակել, զգուշացումը միանշանակ կարող է զգուշացում լինի, սակայն կա նաեւ շատ ավելի երրորդ վարկածը ըստ իս դա նաև պաշտպանական միջոց է։ Տեսեք, երբ որ մենք ասում ենք թե մեր պաշտպանյանները ինչու չեն խոսում, տվյալ դեպքում ես որպես փաստաբան եմ այսպես գնահատում, շատ դեպքերում կա որ ուղղակի անհրաժեշտ չի այս պահին խոսել, որովհետև հաշվի առնելով որ իսկապես մենք օրենսդրությամբ նախաքննությունը գաղտնիք է եւ մենք ամբողջ աղբյուրներին չեն կարող փաստաբաններս միանգամից տիրապետենք, այս առումով մենք մյուս կողմի հետ բավականին ավելի սահմանափակ վիճակում ենք, օրինակ եթե մենք մեղադրանքի կողմի հետ ենք համեմատում, մեղադրանքի կողմը այդ ամբողջ տվյալները տիրապետում է, սակայն փաստաբանական կողմը չի տիրապետում, հետեւաբար շատ դեպքերում մենք մեր վստահորդների խոսքի, այսպես ասած, խոսելու իրավունքը, ազատությունը որոշակի առումով մենք կարող ենք հորդորել, որ նրանք ուղղակի չխոսեն, որովհետև մենք չգիտենք թե ինչ տվյալների մասին է խոսքը գնում։ Այստեղ խոսքը գնում է զենքերի անհավասարության մասին։ Հետևաբար, սա նույնպես ես ընկալում եմ այդ հայտարարությունը փաստաբանական այդ խմբի միգուցե պաշտպանական միջոց է եւ ես կարծում եմ վաղ թե ուշ եթե գործը հասնի ավարտին, տվյալ դեպքում նախաքննության ավարտ լինի կամ արդեն գործը գնա դատարան, եւ փաստաբաններն իրենց խոսքը կասեն եւ պարոն Տոնոյանը իրենց խոսքը կասի եւ մենք արդեն ականատես կլինենք։ Եվ մենք վարկածի հետ էլ համամիտ եմ Տիկին Ալեքսանյանի հետ, երբ որ նա ասում է, որ այսպիսի գործերը հնարավոր է որ ընդհանրապես իրենց հանգուցալուծումը չունենան որևէ մեղադրական դատական ակտով կամ նախաքննական մարմնի որոշմամբ, որովհետեւ իսկապես կարող են վարակույրների հետեւ Այսինքն օղակը չի կարող ձգվել։ Տեսեք, խոսքը օղակը ձգվել կամ չձգվելու մասին չի, կան գործեր, որոնք իսկապես ազգային անվտանգության հետ բավականին լուրջ առնչություն ունեն եւ փոխկապակցություն, եւ եթե անգամ տվյալ սուբյեկտը ունի հստակ մեղավորություն եւ օբյեկտիվ իրականության մեջ դա այդպես է, սակայն ընդհանրապես ազգային անվտանգության տեսակետից ավելի բարձր շահ լինի այդ ամենը չբացահայտվի հանրային լսարանի առջև կանց թե բարձրաձայնվի, որովհետև բարձրաձայնելուց հետո կարող է շատ ավելի լուրջ մենք հարվածներ ստանանք, որովհետև այդ գործի հրապարակման ժամանակ շատ հանգիստ կարող են Հայաստանի Հանրապետության հետ որոշակի ճշնամական հարաբերություններ ունեցող, օրինակ Ադրբեջան, Թուրքիա կամ, չգիտեմ, այլ շահեր հետապնդող ընկերությունները կամ պետությունները տիրապետեն հրապարակային ձև այն ինֆորմացիա, որ անհրաժեշտ չէ։ Այսինքն այստեղ խոսքը կարելի է իրավաբանական լեզվով ասել, օրինակ քրեական օրենսդրության մեջ օգտագործվում է ծայրահեղ անհրաժեշտության մասին։ Սակայն դա իրավական կատեգորիա չէ։ Այսինքն իրավունքում այդպիսի հասկացություն չկա, անձը եթե կատարել արարք, նա պետք է դատապարտվի։ Այսինքն այդ առումով շատ հնարավոր է, որ այդպիսի հնչեղություն ունեցող գործերը, որոնք հարուցվել են, այդպես էլ դրանք կարճվեն կամ ուղղակի դատարան չհասնեն կամ դատարան հասնելու դեպքում էլ մեղադրական դատական ակտ չլինի եւ դա մնա վարակույրների հետևում, բայց ամեն ինչը իրապես իրական կյանքում բացահայտվի եւ անձիկ պատասխանատվություն կրեն դրա համար։ Այդ առումով այո, եթե լիներ հասարակ այլ հարաբերություններ, ոչ ազգային անվտանգության կապված կամ գողություն, սպանություն, այլ կենցաղային հողի վրա, չգիտեմ, դրանք բնականաբար շատ ավելի արդարադատ կիրականացվեին, քան թե այս դեպքը։ Շնորհակալ եմ դիտարկումների համար։ Հարգելի հեռուստադիտողներ, զրուցում է իրավապաշտպան Ժաննա Ալեքսանյանի եւ փաստաբան Գևորգ Դավթյանի հետ։ Առողջ ու խաղաղ ապրեք, կհանդիպենք առայժմ։